Հարգելի պարոն նախագահ, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, իհարկե օրենքի նախագծի դեմ որևէ բան չեն կարող ունենալ, որտեվ իրավունքից է սկսվում հետո ամեն ինչը, այսինքն պրակտիկան, եւ եթե խնդիրներ կա, պետք է դրանք կարգավորվեն, բայց ես կարծում եմ, որ եւ հարցել նաեւ դրա պատճառով տվեցի, որ միայն օրենքներ ընդունելը բավարար չէ արդյունքներ ստանալու համար, նաեւ անհրաժեշտ է դաշտային աշխատանքը կատարել, միգուցե դաշտային տերմինը մի քիչ կիրառելի չի, բայց այնուամենայնիվ իրական շոշափելի աշխատանք կատարելը, եւ այո, իհարկե եղջերաթաղանթի փոխպատվաստումներն են կարևոր, բայց երիկամի փոխպատվաստումները կամ լյարդի փոխպատվաստումները կամ եթե մի օր մեզ հաջողվի նաեւ սրտի փոխպատվաստումները, հիմա նույնիսկ թոքեն փոխպատվաստում, ենթաստամոքսային գեղձեն փոխպատվաստում շատ ավելի կարևոր են։ Մենք Հայաստանում ունենք տարեկան հեմոդիալիզ ստացող մոտ 1000 պացիենտ, եւ ըստ տարբեր գնահատականների նրանցից մոտ 700-ին անհրաժեշտ է երիկամի փոխպատվաստում։ Եվ մենք կարծում ենք, պետք է հավելյալ ջանքեր գործադրենք, գործադիրը, եթե անհրաժեշտություն կա նաեւ օրենսդիրներ ինչ որ փոփոխություններ անելով, ի վերջո այդ առաջի դեպքը ունենալու եւ առաջ գնալու։ Պարոն Գասպարյան նշումա, որ գործելակարգերով ամեն ինչ կա, իհարկե կա, օրենքն 2002 թվից կա, հարգելի գործընկերներ, 22 տարի առաջ է ընդունվել, բայց այդքան հեշտ լիներ, արդեն կունենային գետ 1 նման դեպք, սկսած հանրային գիտակցության փոփոխությունից, որ ի վերջո այո մահը վատ բան է, հատկապես դժբախտ պատահարներից, բայց այդ մահը կարող է լինել նոր կյանքի սկիզբ, մենք այդ հանրային կոմունիկացիան էլ պետք է տանենք, որ այո, ես օրինակ երբեք չեմ հրաժարվի իմ օրգանները որևէ մեկին հանձնելուց իմ մահվան դեպքում, եթե նրանք առողջ լինեն, դժբախտ պատահարներից եւ այլն, եւ մենք նաեւ այդ ուղղությամբ պետք է աշխատենք, որովհետեւ հակառակում աշխատողներ հաստատ լինելու են, որ այդ դրա մեջ էլի կոնսպիրալոգիա են դնելու, որ դրա մեջ էլի ինչ-որ կասկածներ են դնելու, խուճապ են տարածելու եւ այլն։ Ես խնդրում եմ մեր գործընկերներին այս հարցերի մասին մտածել եւ անհրաժեշտության դեպքում նաեւ հրապարակային բոլորիս տեղեկացնել հետագա քայլերի մասին։